Կենցաղում մենք շատ հաճախ ենք առնչվում թթուներ հասկացության հետ, սակայն լիարժեք չենք պատկերացնում, թե ինչպիսի հատկություններ պետք է ունենա տվյալ նյութը, որպեսզի այն համարենք թթու։ Այս հոլովակում մենք կգտնենք այդ հարցի պատասխանը և կծանոթանանք թթուների և հիմքերի ամենահաճախ կիրառվող տեսության հետ։ Այդ տեսությունն առաջարկվել է 1920-ական թվականներին գիտնականներ Բրենստեդի և Լորիի կողմից։ Ուստի նրանց անունով կոչվում է թթուների և հիմքերի Բրենստեդ-Լորիի տեսություն։ Համաձայն այս տեսության թթուներ են համարվում այն նյութերը, որոնք հանդիսանում են ջրածնի իոնի կամ որ նույնն է պրոտոնի դոնորներ։ Այսինքն կարող են տրամադրել պրոտոն որևէ այլ միացության։ Ինչպես գիտենք, ջրածնի ամենատարածված իզոտոպի միջուկում կա ընդամենը 1 պրոտոն, որի շուրջ պտտվում է ջրածնի ատոմի միակ էլեկտրոնը։ Երբ ջրածնի ատոմը վերածում ենք իոնի, այսինքն պոկում ենք նրա էլեկտրոնը, մնում է միայն պրոտոնը։ Այդ պատճառով էլ ջրածնի իոն և պրոտոն հասկացությունները նույնական են։ Հիմա հասկանանք, թե որոնք են Բրենստեդ-Լորիի հիմքերը։ Համաձայն այս տեսության հիմքեր են համարվում այն նյութերը, որոնք կարող են ընդունել կամ միացնել պրոտոն, այլ կերպ ասած համարվում են պրոտոնի ակցեպտորներ։ Այսպիսով ստացվեց, որ թթուները ջրածնի իոնի դոնորներ են, իսկ հիմքերը ընդհակառակը ակցեպտորներ։ Այժմ դիտարկենք որևէ օրինակ։ Թթուների ամենահայտնի ներկայացուցիչներից է քլորաջրածնական թթուն, որն առաջանում է, երբ գազային քլորաջրածինը լուծում ենք ջրում։ Քլորաջրածնի մոլեկուլում ջրածնի ատոմը կովալենտային բևեռային կապով կապված է քլորի ատոմի հետ։ Ընդ որում, ընդհանրացված էլեկտրոնային զույգը բևեռացված է դեպի առավել էլեկտրաբացասական քլորի ատոմը։ Բնականաբար քլորի ատոմի տիրույթում են նաև նրա չընդհանրացված կամ ազատ էլեկտրոնային զույգերը։ Հասկանանք, թե ինչ է տեղի ունենում, երբ այս մոլեկուլը հայտնվում է ջրային միջավայրում։ Ջրում լուծելիս լուծիչի մոլեկուլների ազդեցությամբ քլորաջրածնի մոլեկուլը դիսոցվում է, այսինքն տրոհվում է իոնների։ Ընդ որում կապի ընդհանրացված էլեկտրոնային զույգը մնում է քլորի ատոմի տիրույթում։ Ստացվում է, որ լուծույթում առաջանում են քլորիդ իոններ, որի կազմում գտնվում են ինչպես քլորի ատոմի չընդհանրացված էլեկտրոնային զույգերը, այնպես էլ կովալենտային կապի ընդհանրացված էլեկտրոնային զույգը։ Այդ պատճառով ձևավորվում է բացասականապես լիցքավորված մասնիկ կամ քլորիդ իոն։ Իսկ դիսոցման արդյունքում առաջացած ջրածնի իոնն էլ միանում է ջրի մոլեկուլներին, արդյունքում առաջացնելով H3O+ կամ հիդրոքսոնիում իոն։ Նոր կապի առաջացումը տեղի է ունենում ջրածնի իոնի և թթվածնի ազատ էլեկտրոնային զույգերից մեկի միջև։ Սա կլինի նոր առաջացած կովալենտային կապը և սա էլ քլորաջրածնի կազմում եղած ջրածնի ատոմը։ Քանի որ էլեկտրաչեզոք մոլեկուլը միացրեց դրականապես լիցքավորված իոն, ապա բնականաբար կառաջանա դրականապես լիցքավորված մասնիկ կամ կատիոն։ Այս իոնը անվանում ենք հիդրոքսոնիում։ Ստացվեց, որ քլորաջրածնական թթուն իր պրոտոնը տրամադրեց ջրի մոլեկուլին, այսինքն հանդիսացավ պրոտոնի դոնոր։ Հետևաբար այն կարող ենք համարել Բրենստեդ-Լորիի թթու։ Ջրի մոլեկուլը ընդհակառակը հանդիսացավ պրոտոնի ակցեպտոր, այսինքն ընդունեց, միացրեց պրոտոն, հետևաբար այն կհանդիսանա Բրենստեդ-Լորիի հիմք։ Այս քիմիական ռեակցիան սովորական պայմաններում գլխավորապես ընթանում է քլորաջրածնական թթվի դիսոցման ուղղությամբ։ Այդ պատճառով էլ ռեակցիան գրելիս դնում ենք միայն դեպի աջ ուղված սլաք։ Սակայն կարելի է պատկերացնել, որ որոշակի պայմաններում քլորիդ իոնը կարող է պրոտոն միացնել հիդրոքսոնիում իոնից։ Այդ դեպքում կստացվի, որ քլորիդ իոնը կմիացնի պրոտոն, այսինքն հանդես կգա որպես հիմք, իսկ հիդրոքսոնիում իոնը հանդես կգա որպես պրոտոնի դոնոր։ Թթվային մնացորդը, որն առաջանում է թթվի դիսոցման, այսինքն նրանից պրոտոն հեռացնելու հետևանքով, կոչվում է տվյալ թթվի զուգորդված հիմք։ Այսպիսով քլորիդ անիոնը համարվում է քլորաջրածնական թթվի զուգորդված հիմքը։
Իսկ հիդրոքսոնիում իոնը համարվում է ջրի զուգորդված թթուն, քանի որ որոշակի պայմաններում կարող է հանդես գալ որպես պրոտոնի դոնոր։ Եվս մեկ անգամ կրկնենք։ Հետևյալ փոխազդեցության ժամանակ քլորաջրածնական թթուն հանդիսանում է ջրածնի իոնի դոնոր, այսինքն Bredsted-Lowry-ի թթու։ Իսկ ջրի մոլեկուլը միացնում է պրոտոն կամ հանդիսանում է պրոտոնի ակցեպտոր, այդ պատճառով էլ համարվում է Bredsted-Lowry-ի հիմք։ Հետաքրքիր է, որ ջրի մոլեկուլները կարող են դրսևորել իրենց և որպես թթու, և որպես հիմք։ Քանի որ տվյալ դեպքում նրանք փոխազդում էին ուժեղ թթվի հետ, ապա հանդես եկան որպես հիմք։ Քլորաջրածնական թթվի դիսոցման հավասարումը հաճախ ներկայացվում է առանց ջրի մոլեկուլների, այսինքն հետևյալ կերպ։ H-քլորի մոլեկուլը դիսոցվում է և առաջանում են H+, ինչպես նաև քլոր մինուս իոններ։ Հասկանալի է, որ այս մոտեցումն այնքան էլ ճիշտ չէ, քանի որ ջրի մոլեկուլները, ինչպես ցույց տվեցինք վերևում, առանցքային դեր ունեն քլորաջրածնական թթվի դիսոցման հարցում։ Ռեակցիան գրում ենք այսպես այն պարզեցնելու նպատակով, սակայն անպայման նկատի ենք ունենում, որ ռեակցիան ընթանում է ջրում։ Այսինքն, պրոտոնները լուծույթում որպես առանձին մասնիկներ հանդես չեն գալիս, այլ միանում են ջրի մոլեկուլներին և առաջացնում են հիդրոքսոնիում իոններ։